Բաց մեղադրանքը իրավաճապ ձերբակալման որոշումը ձեր գնահատմամբ եւ արդյոք կային այնտեղ առևանգման հանցակազմ։ Դուք տեսանյութերը կարծում եմ տեսել եք։ Տեսանյութերը տեսել եմ, դրանից բացի ոչ մեկի համար գաղտնիք չեմ բացահայտի, որ Ռուբեն Մելիքյանի հետ մարտավարական ընկերներ ենք, ոչ միայն մասնագիտական։ Իրավական տեսանկյունից իհարկե ականջների ձգված է մեղադրանք, բայց նաև այստեղ կա ոչ միայն հարցը պետք է դիտարկել ոչ միայն իրավական ասպեկտով, այլ նաև քաղաքական։ Եթե Նիկոլ Փաշինյանի ընտանիքը հերավոր նպատակներ ունի, հետագայում Աշոտ Փաշինյանին փախստականի կարգավիճակով ինչ-որ այլ երկրում տեղավորելու, ապա ճիշտ մարտավարություն անտրված այս առումով, բայց եթե իր նպատակ ունեին դիրքավորելու որպես հայ քաղաքացի, հայրենիքի պաշտպան, տղամարդ, զինվոր, որ այդպես էլ դիրքավորվում էր, չէ՞ նախկինում, որ վարչապետի տղան ի վերջո բանակում ծառայել էր, եւ միանգամից հենց տեսեք հանրային ընկալման մեջ նայում ենք մի իրավիճակ, երբ տղան զինվոր հայրենիքի համար մարտնչած, մեկ էլ տեսար քրեական գործով տուժող է, այն էլ կնոջ կողմից, իրպես զինվորի մոր կողմից։ Այսեղ խելացի կլիներ, եթե պաշտպանական ռազմավարություն է, նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի որդու, ընդեր այդպիսի մի նորմալ տղամարդու կերպար ունեցող պաշտպան, որը որ այս ամեն ինչը կարողանար բացատրել և ասել, գիտեք ինչ, բացի նրանից, որ այս մեղադրանքը մեռել է ծինը տիկինգայանեի նկատմամբ, նաև իմիջային ռիսկեր է իր մեջ պարունակում, որպես հայ տղամարդու, հայ քաղաքացու։ Այստեղ կա բտանք, և ես չեմ կարծում, թե սա Աշոտ Փաշինյանի նախաձեռնությունն է և իր կողմից հայտնած դիրքորոշումը իրեն է պատկանում։ Կարծում եմ սա, որ կապած է նրան և հարկադրված առումով այս տղան հայտնվել է ոչ բարենպաստ իրավիճակում։ Եթե ես լինեի պաշտպանը, իսկ եթե ինձ դիմեին, ես կլինեի, ես կկանգնեի ժողովրդի կողքը և կասեի, որ գիտեք ինչ, իրավունքը պետք է պաշտպանվի, նաև անձի բարոյական մնալու, տղամարդ մնալու իրավունքը։ Այստեղ ոչնչացրեցին են դրական ստեղծված իմիջը, և ես կարծում եմ, նամանավանդ նկատի ունենալով, թե ով է հիմա նախագահ դատավորը, ես հույս եմ հայտնում, քանի որ նա կոնկրետ այս դատավորը զուրկ չէ այդ հատկությունը, Չիչուրյան Ժորան, եթե չեմ սխալվում։ Կարծում եմ, որ այս դատավորը ունակ է արդարացի դատական ակտ կայացնել և կնոջ է չզրկել ազատությունից այն հանգամանքներ, երբ որ այդ հոդվացի օբյեկտնայից հետևաբար վտանգ է զգացել, և նաև ասում են, թող քննությունը պարզի, Հայաստանում ոչ մեկ անպաշելի չէ, այդ թվում նաև զոհված զինծառայողների ծնողները, եթե մեղք է գործել, եթե քրեորեն պաշելի արարք է գործել, ուրեմն իրավական գնահատական պետք է տրվի։ Ինչպես կարող եք հակադարձել այս դիտարկում։ Զուտ որպես փաստաբան այդ դիտարկումներին չեմ կարող չհամաձայնել դրա հետ, բայց երբ որ հարցը վերաբերվում է խափանման միջոցին, չէ՞ որ այստեղ մենք գործ ունենք պաչաչ վարկագծի հետ չխուսափելու, այսինքն կալանավորման նպատակը և հիմքերը իրար հետ համադրելուց, մենք տեսնում ենք, որ այս միջնորդությունը ենթակա է մերժման։ Ծայրահեղ խափանման միջոց է։ Այո, սա ծայրահեղ խափանման միջոց է, որը որ իմ պարագայում ամենախիստ խափանման միջոցն է, իմ կարծիքով հաստատ կիրառելի չի և իրենից ներկայացնում է ավելի շատ արդարադատության արժե զրկում, քան ստե արդարադատության նպատակ հետապնդող ակտ։ Իսկ ինչ վերաբերում է, որ թող նախաքննությունը պարզի, թող քննություն, բոլոր դեպքերում այո, թող պարզի, և նախաքննությունը ուրիշ բան չի էլ կարող պարզի, բացի ճշմարտությունից, եթե չմոռանանք, որ նախաքննությունը իրականացնում էր, որ վերաբերել ես եմ հաղորդումը տվել, այսինքն այս մարդկանց հանցագործությունը դերևս չքննված, սրանք աշխատանքից գոնե լիազորությունները չկասեցրած, շարունակում են քաղաքական պատվերներ իրականացնել։ Ինչ մենք պետք է ակնկալենք, հակադարձելով ձեր ենթեզին, թե թող նախաքննությունը պարզի, ինչ պետք է պարզի մի նախաքննություն, որը ղեկավարվում է հանցագործի կողմից, որի առաջին քրեաիրավական գնահատականը չի տրվել, և ոնց նայում եմ, քաղաքական իշխանությունը ցանկություն էլ չունի տալու։ Շնորհակալ եմ շատ։
Դա դուք ոչ մի բան չէ որ վիրավորել։ Դա է վերջին։ Ոչ, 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 ոչ,